Նուրբ պլան, նուրբ աշխարհ։ Քանի որ այսօր թշնամիները պայքարի համար օգտագործում են գիտելիքներ նուրբ աշխարհի մասին, ապա այսօր պետք է իմանալ այդ գիտելիքների մասին և գործընթացների, որոնք տեղի են ունենում այնտեղ։ Կարելի է հավտել սառը պատերազմում, նուրբ աշխարհում և շատ հաճախ անհրաժեշտ չի լինի տաք պատերազմի։ Օրինակ խորհրդային միության նկատմամբ հաղթանակը ձեռք է բերվել սառը պատերազմում, նուրբ աշխարհում, դավաճանության ու խաբեության միջոցով։ Իսկ եթե նույնիսկ սառը պատերազմում, նուրբ աշխարհում հաղթանակից հետո ստիպված ենք լինում անցնել տաք պատերազմի, ապա հակառակորդը արդեն թուլացված է։ Ինչ է նուրբ աշխարհը։ Նուրբ աշխարհը դա իրականության այն մասն է, որը չի կարելի զգալ ֆիզիկական զգայարանների միջոցով։ Ըստ այդ սահմանման, ամբողջ աշխարհը կարելի է բաժանել երկու տարածության. նյութական իրողություն, որը անմիջականորեն կարելի է զգալ ֆիզիկական մարմնի միջոցով, և նուրբ պլան, որը գտնվում է մարդկային սովորական փորձի սահմաններից դուրս։ Այնուամենայնիվ, նման բաժանումը պայմանական է և կախված է յուրաքանչյուր մարդու ընկալման հնարավորություններից։ Եթե ինչ-որ մեկը կուրեցնվել, ապա նրա համար նուրբ աշխարհի շրջանակներում հայտնվում են բոլոր տեսողության պատկերները, որոնք մատչելի են մարդկանց մեծամասնության համար։ Մեկ ուրիշի մոտ կարող է սահմանափակվել լսողությունը, և ապա շատ հնչյուններ իր ընկալումից դուրս է և կարող է անցնել, դասակարգվել նուրբ աշխարհի կատեգորիայում։ Միևնույն ժամանակ գոյություն ունեն մարդկային ընկալման միջին վիճակագրական պարամետրեր, որոնք բնութագրում են տեսողությունը, լսողությունը և մյուս զգայարանները։ Այս հնարավորությունների փաթեթը թույլ է տալիս մարդուն ուսումնասիրել միայն որոշ առանձնահատկություններ շրջակա միջավայրի մասին, իսկ մնացածը թաքնված են։ Արտաքին աշխարհի այս թաքնված մանրամասները մենք կանվանենք նուրբ աշխարհ։ Այս մեկնաբանության հիման վրա կարելի է եզրակացնել, որ նուրբ աշխարհը մշտապես ներկա է մարդու կյանքում և արտաքին միջավայրի մի մասն է։ Նյութական իրականության և նուրբ աշխարհի հետ մեկտեղ գոյություն ունի մարդու գոյության մեկ այլ կարևոր ոլորտ՝ նրա ներքին աշխարհը։ Հենց այս ոլորտի օգնությամբ է հնարավոր կապվել նուրբ աշխարհի հետ։ Հասկանալու համար, թե ինչպես կարելի է արտաքին միջավայրի հետ նուրբ կապ հաստատել, նախ պետք է ուշադիր նայել, թե ինչ է իրենից ներկայացնում մարդու ներքին աշխարհը։ Մեզանից յուրաքանչյուրի ներքին աշխարհը բաղկացած է երեք բաղադրիչներից՝ էմոցիաներ, մտքեր և մարմնական զգացողություններ։ Այս կատեգորիաներից յուրաքանչյուրը ճանաչվում է ընկալման առանձին զգացմունքային, մտավոր և ֆիզիկական մարմինների կողմից։ Այս երեք օրգանները հիմք են հանդիսանում մարդու ներքին կյանքի համար, որի շնորհիվ նա կարող է իրեն վստահ զգալ անկախ արտաքին հանգամանքներից։ զգացմունքային կամ էներգետիկ մարմինը շրջապատող աշխարհը ընկալում է հուզական էներգիայի սպեկտրում, և այդ տատանումները գալիս են ցանկացած արտաքին օբյեկտից կամ երևույթից։ Միևնույն ժամանակ, զգացմունքների հոսքը, որոնք գալիս են դրսից, ընդունված են ասոցացվել ֆիզիկական զգացմունքների հետ։ Ինչ որ մեկին հարմար է կարդալ զգացմունքները տեսողական պատկերների միջոցով, որոնք գալիս են աչքերի միջոցով, և այդ մարդը կոչվում է վիզուալ։ Մեկ ուրիշին հարմար է ուսումնասիրել սեփական հուզական ոլորտը կապելով իր զգացմունքները մի շարք ձայնային ալիքների հետ, և նման ընկալումը կոչվում է ձայնային։ Իսկ որոշ մարդիկ կախված են տարբերակել իրենց զգացմունքները մարմնական զգացմունքների միջոցով, և ապա իրենց մարմնի
զգացմունքների էներգիան ստանում է առավել կոնկրետ ֆիզիկական մարմնավորում։ Մարդկանց երրորդ կատեգորիան կոչվում են կինեսթետիկներ։ Չնայած այդ բաժանմանը, յուրաքանչյուր մարդու հասանելի են ուսումնասիրման բոլոր երեք հնարավորությունները և այդ ունակությունները կարելի է զարգացնել։ Էներգետիկ ընկալման յուրաքանչյուր ալիք ձայնային, տեսողական և կինեսթետիկ, այսինքն շոշափող, ընդլայնում է համապատասխան ֆիզիկական զգայարանների հնարավորությունները և թույլ է տալիս նրանց տիրապետողին գիտելիքների ոլորտում ներառել ոչ միայն ֆիզիկական իրականությունը, այլև նուրբ աշխարհը։ Մարդը կարող է նայել բնական լանդշաֆտին և մի շարք տեսողական զգացումների միջոցով կապվել հուզական տատանումներին, որոնք գալիս են յուրաքանչյուր օբյեկտներից։ Ուշադրություն դարձնելով ձայներին և կարծես թափանցելով նրանց մեջ իր էությամբ, մարդը սկսում է խորանալ իր ընկալման մեջ ձայնային ալիքների մեջ և զգալ հուզական ազդակներ, որոնք ուղարկվում են նրան արտաքին երևույթների կամ այլ էությունների կողմից։ Փոքր չէ շոշափումների դերը, և կենտրոնանալով առանձին շոշափումների զգացողության վրա, հնարավոր է, որ այն բացահայտվի որպես առանձին տարածք և այդ ծավալում զգալ այն օբյեկտի զգացողությունը, որին դուք դիպչում եք։ Այսպիսով արտաքին աշխարհի հետ էմոցիոնալ շփման ժամանակ կարևորագույն նշանակություն ունի ուշադրության որակը։ Մարդկանց մեծամասնության ամենօրյա կյանքը թույլ չի տալիս նրանց լիարժեք օգտագործել այդ ունակությունը, քանի որ նրանց ուշադրությունը ցրվում է բազմաթիվ հրատապ խնդիրների վրա և նրանցից յուրաքանչյուրի հետ մարդը փոխազդում է իր ընկալման միայն մի փոքր մասի հետ։ Պատճառը ժամանակակից կյանքի արագ տեմպն է, ինչպես նաև մեծ քանակությամբ էներգետիկ դաշտեր, որոնցից բաղկացած է սոցիալական միջավայրը, որը ստեղծում է չափազանց ակտիվ հուզական ֆոն, որը հարվածում է մարդու նուրբ ընկալմանը։ Ծրված ուշադրության ևս մեկ պատճառ է իրավիճակների կամ մարդկանց մեծամասնության հետ էմոցիոնալ շփվելու ցանկության բացակայությունը, քանի որ այդ արտաքին իրադարձությունների հետ մարդուն կապող խնդիրները պարտադրված են։ Ըստ էության, մարդկանց հուզական լինելը չի համապատասխանում իրենց ներքին պահանջներին, և նրանցից յուրաքանչյուրի էներգետիկ մարմինը գոյություն ունի օտար կամ նույնիսկ թշնամական միջավայրում։ Նրա հետևանքով այդ իրավիճակում լինելը առավելագույնս կրճատում է մարդուն արտաքին աշխարհի հետ իր շփման ոլորտը և այնքան է խտացնում, որ հուզական տատանումների մեծ մասը անցնում է դրա կողքով։ Հետևաբար, չնայած այն հանգամանքին, որ յուրաքանչյուր մարդ ունի իրականության ճանաչման զգայական լայն հնարավորություններ, ամենօրյա կյանքը գրեթե չի թողնում նրան հնարավորություն համոզվել դրանում։ Այնուամենայնիվ, ձեզանից յուրաքանչյուրը կարող է օգնել ձեր հուզական մարմնին բացել թևերը և դրա համար կարևոր է գտնել համապատասխան էներգետիկ պայմաններ։ Հարկ է հիշել, որ էներգետիկ խիտ վիճակը արտաքին միջավայրի բազմաթիվ ազդեցությունների հետ կապված անհրաժեշտություն է, որոնցից շատերը ձեր համար աններդաշնակ են։ Հետևաբար, զգացմունքային ընկալումը վարժեցնելու համար անհրաժեշտ է գտնել առավել հանգիստ միջավայր, որտեղ դուք կարող եք վստահ լինել, որ բացակայում են կողմնակի շեղող գործոններ։ Ինչ որ մեկի համար ներքին հանգստությունը հասանելի է մենակության մեջ, մյուսի համար մտերիմ մարդու ներկայությունը, ով ստեղծում է հարմարավետ մթնոլորտ։ Հիմնական չափանիշը, որը ցույց է տալիս շրջակա միջավայրի բարյացականությունը, թուլանալու հնարավորությունն է։ հանգստությունը կարող է զգացվել ինչպես զգացմունքների մակարդակով,
այնպես էլ ֆիզիկական մարմնում։ Նման պահերին արտաքին աշխարհը լցվում է թարմությամբ և նորության զգացողությամբ։ Եվ այդ հոգեվիճակը խոսում է այն մասին, որ ձեր էներգետիկ մարմինը սկսում է թուլանալ։ Որպեսզի օգնեք ձեր հուզական շերտին կապ հաստատել շրջակա միջավայրի հետ, սկզբում պետք է ուշադրություն դարձնել ինչ-որ մի երևույթի վրա, կենտրոնանալով նրանից եկող ֆիզիկական ազդեցությունների տեսակներից մեկի՝ տեսողական, ձայնային կամ շոշափման։ Այնուհետև դուք կարող եք աստիճանաբար ընդլայնել ձեր դաշտը, տարածելով ուշադրությունը այլ ուղիների ընկալմանը և այլ օբյեկտներին։ Հնարավոր է, որ ինչ-որ մեկին ավելի հարմար է ակնթարթորեն բացել իր էներգետիկ մարմինը, ուշադրություն դարձնելով ֆիզիկական զգացողությունների ամբողջ ծավալին, միաժամանակ զգալով բոլոր հույզերը։ Սակայն շատ դեպքերում զգացումքային մարմինը բացվում է շատ զգուշորեն, նախկինում ունեցած բազմաթիվ ցնցումներից հետո, և նրան պետք է օգնել վերականգնել վստահությունը շրջակա աշխարհի նկատմամբ։ Այն օբյեկտը, երևույթը կամ անձը, որը առաջացնում է ձեր մոտ ամենամեծ համակրանքը կամ հետաքրությունը, կարող է դառնալ արտաքին միջավայրի հետ շփման բարենպաստ առաջնային կետ։ Համապատասխան ֆիզիկական տպավորությունների միջոցով ձեր վրա կազդեն սոցիալական դաշտերը, սակայն դրանց աններդաշնակ ազդեցությունը կփոքրանա։ Ձեր էներգետիկ մարմինը ինքնին կպաշտպանի իրեն դրական հուզական տատանումների օգնությամբ, որոնք կհեռարձակվեն շփման ժամանակ։ Ձեր մոտ կարող է առաջանալ մի հարց. ինչու նախկինում էներգետիկ մարմինը չէր կարող պաշտպանել ինքն իրեն դրական հույզերի միջոցով և նախընտրում էր թաքնվել։ Արտաքին դաշտերի կպչուն ազդեցության պատճառը այն է, որ կյանքի առաջին պահերից մարդուն սովորեցնում են առաջին հերթին օգտվել բացասական տատանումներից։ Հարկ է նշել, որ բացասական և դրական հույզերի բաժանումը սուբյեկտիվ է։ Յուրաքանչյուր մարդ հակված է իր որոշակի հուզական հաճախականությունների հավաքածուին, իսկ մյուս հաճախականությունները կարող են լարել իր էությունը, ստիպելով խտացնել իր էներգետիկ դաշտը պաշտպանվելու նպատակով։ Ընդ որում, կա մի տատանումների ընդհանուր խումբ, որոնք գրգռում են մարդկանց մեծամասնությանը։ Դա օգտագործվում է սոցիալական համակարգի էգրեգորների կողմից, մարդկանց վերահսկելու նպատակով։ Նման ալիքների միջոցով մարդուն ճառագայթելը, սոցումը նրան մղում է իր սովորական հուզական նեղ շրջանակ, թույլ չտալով, որ նա ինչ-որ նոր բան զգա։ Այսպես է ապահովում մարդու գործողությունների վերահսկողությունը, քանի որ կրճատելով զգայական դրսևորումների ոլորտը, նրան մնում է ապավինել կյանքի այն ուղություններին, որոնցում նրան թույլատրվում է ավելի ազատ հուզել։ Այսպիսով, չնայած հնարավոր իրարանցմանը, որը կարող է ձեր շուրջը բարձրանալ սոցիալական բարիքներից օգտվելու անհնարինության պատճառով, էներգետիկ առումով դուք կարող եք զգալ անսովոր հանգստություն։ Ընդ որում, կարող եք մաքրվել այն հուզական տատանումներից, որոնք գալիս են շրջապատի կողմից, և եթե դուք հասկանաք այդ հուզական տատանումների անհրատապությունը և անկարևորությունը, ապա ստեղծվում է մի լավ հնարավորություն կենտրոնանալ սեփական տպավորությունների վրա։ Քանի որ նման պահերին սոցիալական դաշտերը ապակողմնորոշված կլինեն, ապա կարող եք օգտագործել այդ ժամանակը արտաքին աշխարհի հետ մաքուր հուզական կապ հաստատելու համար։ Հետագայում արտաքին դաշտերը կրկին ուժի մեջ կմտնեն, բայց մարդու մոտ կմնա անգնահատելի փորձ, որը թույլ կտա նրան լիարժեք օգտվել սեփական էներգետիկ մարմնից։ այդ ունակությունը կարող է օգտակար լինել կյանքի այն ուղություններում,
որտեղ մարդը զգում է հարաբերական ազատություն։ Օգտագործելով վերականգնված էներգետիկ հմտությունները, դուք կարող եք սկսել զգալ այն սահմանները, որոնց դեռ չեն տիրապետում մարդիկ։